քրեակատարողական հիմնարկից հղված իր ուղերձում պարոն Ծառուկյանը հստակ եւս մեկ անգամ վերահաստատում է, որ այնպես, ինչպես ինքը ամբողջ կյանքում կառուցել է, նույն տեմպով շարունակելու է կառուցել այս երկրում։ Ի տարբերություն շատ շատերի, Գագիկ Ծառուկյանը այս երկրում կառուցել է, ոչ թե քանդել է, ստեղծել է, ոչ թե կործանել է, ու նույն կերպ շարունակելու է նաև առաջիկայում։ Այո, պարոն Ծառուկյանը այսօր գտնվում է անազատության մեջ, բայց անգամ այս պայմաններում պարոն Ծառուկյանը իր հոգով, իր մտքով, իր ստեղծելու, արարելու պատրաստակամությամբ շատ ավելի ազատ է, քան ազատության մեջ գտնվող բանտարկյալները, որոնք ստիպված են կատարել Գագիկ Ծառուկյանի նկատմամբ այս հետապնդման հրահանգները։